Սամանադրության նոր տեքստի վերաբերյալ Վենետիկի հանձնաժողովի ներկայացրած դիտողություններից ու առաջարկներից ոչ բոլորը կընդունվեն իշխանությունների կողմից։ Համոզված է ԱԺ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Արտակ Զաքարյանը։ Բոլոր խորհուրդները չեն, չէ՞, որ լսելի են, կամ բոլոր խորհուրդները չեն, որ ընդունելի են։ Բայց իհարկե որպես տեսակետներ, որպես մասնագիտական տեսակետ, բնականաբար ցանկալի է նաև իմանալ, որոշ դեպքերում նաև հաշվի առնել, բայց կան առաջարկներ, որոնք որ արմատապես հակասում են մեր հասարակության արժեքաշահային համակարգին, կան առաջարկներ, որոնք որ ժողովրդավարական տրամաբանության զարգացման ներքո են, և բնականաբար չի խանգարի, որպեսզի դրանք տեղ գտնեն մեր սահմանադրական նոր նախագծում։